Ես դինելու մեր այսօրվա հաղորդ հավարուհին, ասա, որտեղ են գալիս։ Ոպ, դիջեր մա չափվենք։ Այս շուպետը մեր հաճախորդ։ Եվ դու ինչ կաս, ես Գրիգորը։ Շատ լավ։ Գրիգորը ոնց էր։ Քանի տարեկան է գորը լինում։ 13 տարեկանի համար նվեր։ Մեզ մոտ ամենափոքր չափսը XS չափսերն է։ Հա։ Արդեն կախված է իր կազմվածքից, լինի թե չէ։ 13 տարեկանի համար։ Հա, ամառ է գալի։ Որ խանութն ենք դուք ուզում գնալ։ Նյու Յորքը։ Ստեղ որ դա Նյու Յորքը։ Okay, let's get out. Բայց մեզ տանքյա, կարը գիտնում չում։ Ահա, ես եար, գորին ես եար, փոքր սայզը։ Ինք սույս։ Ահա։ Ես պանլին էլ էր անկանչով։ Դալմա։ Կանգնան։자기가 널 보는 순간 이해가 됐어 매번 야야야야야 불러 널 야야 이렇게 մի քանի հատ արեք որ երկրակ է հա դենց ավելի հետաքրքիր է փող չկա փող ասեց ու ասեց Ау! Ха!
մենք եկած Զարակից խանութ, տեսնենք ինչ կգտնենք։ Գոր, տեսնում ես քո համար ինչ։ Եկել ենք մոլ։ Վերջում գորը չի սիրել ոչ մեկ։ Ինչ լավ է տեղը դնում։ Դու ստե կարաս աշխատես։ Ստրաչկա։ Next. Next խանութ չու next է։ Ունեք։ Գնենք next։ Մենք առանց ես քեզ նկարելու։ Հա։ Մտնես։ Okay։ Հա։ Լավ, ես նկարի, նկարի։ Կարծես։ Հա։ Մտածես դու սնակես։ Ինչ ընտանք լիֆտը բարձրանում։ Բայց սիրուն կլինել, որ ես այնտեղ կանգնած լինեմ, դուք բարձրանաք, ես նկարեմ։ Այո։ Միաթել ես իշտեմ ներքև, ձեզի բարսալորս նկարեմ։ Մարդ կիմարը խաղում եմ, խոգիմ։ Հայտա ինչ։ Բուլեն բեր չենք մտը։ Բուլեն բեր մտը։ Չէ, տղեր չի ես։ Ստացվեց, որ լիվայս նարդ տիրում։ Լիվայսին կանգարանք, հիմա ընտրում ենք ընտեղ։ Գժերի հետ եմ գործանում։ Գժերի հետ գործանում։ Բռնում եմ գժերին, բաց եմ թողում, հետո էլի գալիս են իմ մոտ։ Հա, գժերի իմ կարիքն են ուզում։ Սիրուն է ես օրինակ իմ համար։ Նա սիրուն։ Բայց ինչ ընտրեց ուրը։ Ես էի ընտրեմ կարծիքը։ Սեվա ընտրեց։ Հա։ Չկարելի։ Ինչ չի կարելի։ Գիտեմ, ոչ միտեղ Հայաստանում չի կարելի նկարել, բայց նկարում եմ ես էլի։ Հալի տենամ։ Ջեբը, ջեբը։ Ջեբը դեռ ինչեր ունես դու։ Օրը, օրը, օրը։ Սորի։ Եա թազա բիզնես է սա։ Ապ դուք տուփը վերում եք, իրանք մտցնում են մի բան մեջը, բայց չգիտենք ինչ։ Մերսի շատ։ Հաջող ձեզ։ Բազի վերջացանք, հիմա ինչ կարանք անենք։ Հաճտել տեղը որտեղ։ Ուղի լայսենս։ Հետո։ Լավ դուփ են գարել։ Ու սիրուն դուփա։ Դենաս կհավանի դուփը։ Ձերին ռեկլամ։ Հա։ Ու սպասում եք մեր պատվերին։